Գիտեք, դեպք կա, երբ որ հայտնություն է ստանում, ինչ որ մի տեղ Աստծո խոսքից լուսաբանվում է միտքդ, Աստծո խոսքի լույսի տակ նորովի դա բացվում է քեզ, հասկանում ես, բայց դեպք կա, երբ որ Սուրբ Հոգին քեզ խոսք է ասում անհատական, մարգարեական խոսք ու գուցե դա արձանագրված չի էստեղ, սրա հիման վրա է, բայց կարող է դա բառացի արձանագրված չի էստեղ։ Հիշում եք, Հիսուսն ասաց, երբ որ Սուրբ Հոգին գա, ձեզ կառաջնորդի ամեն ճշմարտության մեջ եւ գալիքները ձեզ կպատմի, որը գրված չի այստեղ։ Այստեղ ինչ որ գրված է, բայց գալիքներ կա, որը արձանագրված չի այստեղ, բայց Սուրբ Հոգի մեր մեջ է, որ մեզ պատմի։ Ինչի եմ հիմա կարևորում, որ ասեմ այս խոսքը։ Ես չեմ ուզում սա ասեմ հայտնություն, ուզում եմ ասեմ մարգարեական խոսքը, որ Սուրբ Հոգին տվել է ինձ։ Սուրբ Հոգին ցույց տվեց, որ քանի որ տարիների ընթացքում եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին հավատքի առումով, հավատքի կյանքում դեգրադացիայի է գնացել, անդունդն է գլորվել, ես որևէ մարդու պլոտի միսուարյան դեմ որևէ բան չունեմ, բայց փաստը կայանում է նրանում, որ սատանան դևը եկեղեցական շատ ծառայողների միջոցով արմատախիլ է արել եկեղեցուց հավատքը։ Հավատացյալների մեջից հավատքը վերցրել է ու հավատացյալներին դարձրել է անհավատ թշվառ հավատացյալներ։ Մնացել է գիրը, որը սպանում է, ու այդտեղ որևէ հոգի չկար։ Բայց քանի որ 2.5 գուցե 3 տարի առաջ մենք վերածնվեցինք հավատքի խոսքի մեջ եւ հավատքի խոսքով մենք սկսեցինք սովորել, սկսեցինք կաթ խմել։ Եվ գիտեք հետաքրքիրը որն է, ինձ 2-3 օր առաջ իմ փոքր աղջկա միջոցով ուղղակի Սուրբ Հոգին հիշացրեց սա ինձ ու այդ պատգամը թարմացավ իմ սրտում։ Ինքը կանգնում է արդեն առանց կողմնակի միջամտության ու արդեն համարձակվում է 1-2 քայլ գցի։ Ինքը մի քայլ անում է, անգնում է, բայց արդեն համարձակվում է։ Գիտեք, process-ը սկսվել է։ Եվ վարկյանի վրա ինքը աճում է, ինքը զարգանում է։ Process-ը սկսվել է։ Ու ես տեսնում եմ, որ եկեղեցում process-ը սկսվել է։ Գիտեք, մենք սկսեցինք կաթ խմել, բայց Պողոս առաքյալն ասում է, լավ չի, որ երկար ժամանակ մնաք կաթի կարոտ։ Ոչինչ, որ այն 30 տարին կործանվեց ձեր հավատքը։ Աստված նոր էջ բացող Աստված է, Աստված նոր կետից սկսող Աստված է, Աստված հները քանդող ու նորը արարող Աստված է։ Սամսոն ոչինչ, որ դու ձեռքիցդ տվիր քո ծառայությունը, բայց տես ես ինչեր կանեմ քո միջոցով։ Գեդեոն ոչինչ, որ դու ինչ որ բաներ քո ձեռքից տվեցիր, Գեդեոն ոչինչ, որ դու զարհուրած ես, որ դու տագնապած ես, ձեր սեփական մեղքերի պատճառով մադիանացիների առաջ հալածված եք, բայց տեսեք ես ինչ եմ անելու։ Հիմա ոչինչ, որ 25-30 տարի մենք ուղակի դարձել ենք անհավատ հավատացյալներ, բայց process-ը սկսվել է, որովհետև մենք սկսել ենք կաթ խմել, եւ այդ կաթը աճեցնում է մեզ։ Դա ավետարանի անխարդախ կաթն էր։ Դա մեր մեջ նորից սրսկում է, կաթիլայինով միացնում է հավատքը։ Կաթիլայինի սկզբունքով ներարկում է մեր մեջ հավատքը, եւ այս հավատքը մեծանում է։ Ես շնորհակալ եմ բոլոր այն անհատների համար, ովքեր կիսում են իմ հավատքը։ Ես շնորհակալ եմ բոլոր այն ծառայողների համար, ովքեր կիսում են այն հավատքը։ Ես շնորհակալ եմ այն բոլոր նաստավնիկների համար, մեդիա ծառայության միջոցով, թե իմ կողքը յուրայինների, ովքեր որ աճեցնում են իմ հավատքը, ովքեր որ ջուր են ցանում իմ հավատքի վրա, ովքեր որ ջրում են Աստծո խոսքով իմ հավատքը։ Գուցե ինչ որ ընթացք մշուշոտ է, դու սովորում ես, բայց ինչ որ բան չկա։ Դու գիտես թեորիապես կարդում ես, սովորացնում ես, բայց ինչ որ բաներ չես զգում, բայց ես ասեմ process-ը սկսվել է արդեն։ Եվ Սուրբ Հոգին ինձ ցույց տվեց, որ շատ շուտով աննախադեպ ձևով
Եկեղեցի տենց փորձառություն մենք երբևէ չենք ունեցել։ Աննախադեպ ձևով արձակվում են ազատագրությունների, դևերից ազատագրությունների ծառայությունը, հրաշքների նշանների ծառայությունը, մեր հավաքույթներին բերելու են հիվանդների։ Մենք չենք լսելու զանգեն ասեն, գիտեք Երևանում ես ինչ հասցեում հիվանդ կա, վազենք Ղարաբաղից 400 կիլոմետր քշենք գանք գնանք աղոթենք։ Բերելու են, իրանք են բերելու։ Ոնց որ Հիսուսը քարոզում էր եւ Հիսուսի մոտ բերում էին, այդ ձև տեղատարափ ալնելու, որ բերելու են, որպեսզի մարդիկ ազատագրվեն, բերելու են, որպեսզի հիվանդները բժշկվեն։ Եվ ասեմ Տիրոջ հոգին հենց դրա համար է մեր վրա, եթե հավատում ես, ասա ամեն։ Ինչ որ մի ժամանակ տրամաբանական հիմքով դադարեց այս ծառայությունը եկեղեցում, որովհետև հավատք չկար, եւ եթե չկա հավատք, գրված է առանց հավատքի անկարելի է Աստծուն հաճո լինել։ Եթե չկա հավատք, ուրեմն չկա նաեւ հավատքի գործեր, բայց գիտեք process-ը սկսվել է արդեն։ Երեխան քայլում է։ Երեխան արդեն 1-2 քայլ գցել է ու ոչ մեկ չի կարա սրա դեմը առնի։ 1 քայլ կանի կընկնի, 2-ը կանի կընկնի, 3-ը կանի կընկնի, բայց ինքը քայլելու է։ Process-ը սկսվել է։ Կարող ես կողքին ասել process-ը սկսվել է։ Ինչ որ մեկին ասա քո հավատքի process-ը սկսվել է։ Գերբնական զորությունների, դրսևորումների process-ը սկսվել է եկեղեցի։ Ու ես հիմա չեմ կարա չխոսամ հավատքի մասին, որովհետև process-ը սկսվել է։ 2 Տիմոթեոս 1-ի գլուխ։ Գիտես, փայփայի քո կողքը այն մարդուն, ով որ քեզ հավատք է կերակրում։ Փայփայի քո կողքը գտի ու ամուր բռնի այն մարդկանց, ովքեր քո հավատքը կերակրում են։ Եվ դու հանդիսացի մեկ ուրիշի համար մարդ, որ կկերակրի իր հավատքը, որտեղ Աստծո խոսքն ասեց լավ չի, որ մարդը մենակ լինի, կամ երկուսը լավ է, քան մեկը։ Տիմոթեոս ու կորավ է։ 2 Տիմոթեոս թուղթ 1-ի գլուխ 12 խոսքը։ Որ այդ պատճառով էլ չարչարանքները կրում եմ, բայց ամոթ չեմ համարում, որովհետև գիտեմ, թե ում եմ հավատացել եւ համոզված եմ, թե նա կարող է իմ ավանդը պահել մինչև այն օրը։ Սիրելիներ, Պողոս Առաքյալը, գիտեք, ինքը իր նամակների մեծամասնությունը կամ կեսը գրել է բանտից։ Թղթերը, եթե չասեմ, որ հիմնական 90%-ը գրել է բանտից։ Տեսեք, նույն Պողոս Առաքյալը 3 անգամ իրան ինքը այնպես ծեծվեց, որ 1 հարված էր բաժանում իրան մահվանից։ Գրված է 3 անգամ 40-ից 1 պակաս ծեծ կերա։ Եվ հենց այդ կոնտեքստում ասում է սատանայի հրեշտակ տրվեցին, որ ինձ բռունցքով ծեծի, որի համար 3 անգամ աղաչեցի Տիրոջի, իմ խորին համոզմամբ Պողոս հենց սրա մասին է խոսում։ Որտեվ հենց դրա նախորդ գլուխներն ուսումնասիրում ես, ասում է 3 անգամ 40-ից 1 պակաս հարվածներով ես ծեծ կերա։ Պողոսը ասում է այդ պատճառով էլ չարչարանքները կրում եմ, բայց ամոթ չեմ համարում, որովհետև գիտեմ, թե ում եմ հավատացել եւ համոզված եմ։ Ինձ այս բառերը գրավել է գիտեմ եւ համոզված եմ։ Գիտես, Հակոբոսն ասում է լավ չի, որ մարդ երկմիտ է լինում, լավ չի, որ քամուց քշվող տերևի կարգավիճակում ալնում մարդ, լավ չի, որ մարդը երկմիտ է ալնում, երկու մտքանի, կասկածող, եւ Պողոս Առաքյալն ասում է գիտեմ եւ համոզված եմ, գիտեմ թե ում եմ հավատացել։ Ես ուզում եմ այսօրվա ամբողջ ընթացքում այս հարցը հնչի մեր սրտերում։ Դու գիտես թե ում ես հավատացել։ Ես գիտեմ թե ում եմ հավատացել։ Գիտեմ թե ում եմ հավատացել։ Հիմա գնանք Կողոսացիների, սա այն հիմքն է, որի վրա ես կառուցում եմ ամբողջ խոսքը, Կողոսացիների թուղթ 3-րդ գլուխ։ Կողոսացիների թուղթ 3-րդ գլուխ 1-ից առաջի եւ 2-րդ խոսքերը։ Այսօր մի քանի համարներ ես կարդամ ու դրա վրա կառուցեմ խոսքս, հետո գնալու ենք Եփեսացիների թուղթը։ Ուրեմն Կողոսացիս 3-րդ գլուխ առաջի 2 խոսքերը։ Ապա եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում Աստծո մեծության աջ կողմը։ Վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները։ Հիմա նայեք։
Ոնց եք մտածում, ես որ ասում եմ, եթե Քրիստոսի հետ մեռակ, հարություն առակ, ասի ասում եմ, եթե առել եք կամ առել եք կամ չէ, թե ասում եմ, քանի որ Քրիստոսի հետ հարություն առակ, եթեն ստեղ է իմաստնա։ Եկեք ուրեմն ճիշտ կարդանք։ Քանի որ Քրիստոսի հետ հարություն առակ, ապա խնդրեցեք վերինները, ովքեր են Քրիստոսի հետ հարություն առել։ Ես Քրիստոսի հետ հարություն եմ առել, ասեմ ավելին, եւ Քրիստոսի հետ նստած եմ Աստծո մեծության աջ կողմը։ Եվ դուք որ հիմա ինձ գիտեք, դուք ինձ մարմնով չի որ գիտեք, մարմնով չի որ ճանաչում եք, ես այստեղ չեմ, սա ես չեմ, ես նստած եմ Աստծո մեծության աջ կողմը, երբ որ ես սրա մեջից դուրս գամ, սա հանձնելու են հողին, բայց ես Քրիստոսի հետ հարություն եմ առել եւ նստած եմ հոր աջ կողմը, ամեն, սա ընդունենք հավատքով, հաջորդ տեղը, հաջորդ համարը, վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները, հիմքը որն է, ինչու վերինները, որովհետև դու նստած ես Աստծո մեծության աջ կողմը, դու Քրիստոսի հետ հարություն ես առել եւ նստած ես Աստծո մեծության աջ կողմը, ասա ամեն, եւ եթե այդպես է, ուրեմն վերինները մտածեք, մեկ այլ թարգմանության մեջ գրված է փնտրեք, վերինները փնտրեք, ոչ թե երկրի վրայինները, ինչու, որովհետև դու այնտեղ ես, դու նա ես, դու սա չես, դու նա ես, քո էությունը նա է, վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները, քանզի դուք մեռաք եւ ձեր կյանքը ծածկված է կամ պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Իմ ամենաառաջի, այսպես ընդգծելու տեղը սա է, վերինները մտածենք, վերինները փնտրենք։ Ես նորից եմ ես խոսք կարդում ու գնանք Եփեսացիների թուղթ։ Եթե Քրիստոսի հետ հարություն առաք, իսկ Քրիստոսի հետ հարություն առանք, ապա խնդրեք վերինները, որտեղ Քրիստոսն է Աստծո աջ կողմը։ Վերինները մտածեք։ Նայեք, առաջի տեղում ասում է փնտրեք վերինները, կամ խնդրեք եւ երկրորդ բանը որ ասում է վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները։ Ինչի է Պողոս առաքյալը սա ասում, որովհետև սա հավատքի համար այն ամենաանհրաժեշտ պլատֆորմն է, հիմքն է։ Վերինները խնդրեք, փնտրեք եւ վերինները մտածեք։ Գիտես, երբ որ դու վերևից ես, դու պիտի վերինները մտածես։ Եթե դու երկրից ես, եթե դու այստեղից ես, նորմալ է, որ այստեղիններն ես մտածում։ Նորմալ է, որ դու այստեղինով ես չափում։ Նորմալ է, որ քո արշինը երկրային է, բայց եթե դու երկնքում ես, եթե դու Քրիստոսի հետ հարություն առար, Աստծո խոսքն ասում է վերինները փնտրեք 1 եւ վերինները մտածեք։ Սաղմոս 1 Առաջի Սաղմոսը երանելի է նա, ով գիշերու ցերեկ Աստծո օրենքի, Աստծո խոսքի վրա է մտածում։ Եթե Քրիստոսի հետ հարություն առաք, վերինները փնտրեք եւ վերինները մտածեք։ Ամեն։ Եփեսացիների թուղթ առաջի գլուխ։ Եկեղեցի այնտեղ, որտեղ մենք հիմա գնում ենք, եւ այն ծառայությունը, որ Աստված առաջնորդում ա մեզ, ուղղակի ես հիմա այդ ծառայության համար A ու B եմ քարոզում։ Տարական գիտելիքներ։ Սուրբ Հոգին իմիջայլոց այդ պատգամի մեջ ինձ նաև ասեց, որ եկեղեցին անկախանում է այս աշխարհի էկոնոմիկ, տնտեսական, առողջական եւ մյուս բոլոր ռեսուրսներից, համակարգից։ Որովհետև այն ծառայությունը, որ եկեղեցին անելու է վերջի օրերում երկրի վրա, դա հնարավոր չի անել այս աշխարհի ռեսուրսներով։ Դա հնարավոր չի անել այս աշխարհի դեգրադացիայի գնացող, անկում ապրող, առողջական համակարգի պայմաններում, նյութատնտեսական համակարգի պայմաններում եւ այլն, որովհետև եթե այսօր բժշկությունն ամեն բան անում է, որ մարդը կործանվի, ապա Հիսուսն ասեց, ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ էլ ավելի, եւ նրա վերքերով մենք բժշկված ենք։ Հիսուսը եկավ, արեց ամեն բան, որ մահարի դեղ խմող այլևս չմեռնի։ Դրա համար եմ ասում, եկեղեցին անկախանում է, Սուրբ Հոգին սա ուղղակի ինձ ցույց ա տվեց, եթե հնար ելներ, ես մի հատ տեսա երիզով ցույց կտայի սա։ Ուղղակի հիմա փորձում եմ բառերով ասել են, ինչ որ այստեղ կա, այն ինչ որ ցույց ա տվել Տերը։ Եկեղեցին անկախանում է, Սուրբ Հոգին սա անում է հավատքի միջոցով։
Եթե նկատել եք, մենք 2-3 տարի է սերտում ենք հավատքը, սովորում ենք հավատալ։ Այո, ցավալի է, բայց եկեղեցում սովորում ենք հավատալ։ Ոչինչ որ այդպես է, բայց Աստված նոր էջ է սկսել վաղուց։ Եվ ես պետքա հիասթափեցնեմ խավար իրականությանը։ Թեև նա ինչ որ մի ժամանակ հաջողվեց եկեղեցում, բայց Աստված նայեք, տեսեք թե ինչ է անելու։ Նայեք, բարձրացրեք ձեր աչքերը ու տեսեք Աստծո հոգու գործերը, որ մեր օրերում տեղի է ունենում։ Ես մեր ժամանակները, մեր օրերը նմանեցնում եմ Գորսկ առաքելոցին, գիտեք, այնքան հետաքրքիր է։ Փիլիպոսը գնում էր իր ծառայության, ես չգիտեմ որտեղից էր գալիս ու ուր էր գնում, հանկարծ ինչ որ կարգի կողքով անցնելուց լսում է, որ Եթովպացի ներքինին Եսային է կարդում, ասում է, ջանեմ, այդ որ կարդում ես, հասկանում ես, ասում է, չէ, կարիք ունեմ մեկը մեկնելու։ Մտնում է, մեկնում է, խոսում է սկզբից, գալիս է Քրիստոսով, վերջացնում է ու մկրտում է։ Հիմա մեզ տարբեր տեղերից զանգում են ու մարդիկ տարբեր քաղաքներից այն պայմաններում, երբ որ իրանց մոտ լիքը եկեղեցիներ կա ու ասում են ուզում ենք մկրտվենք։ Գալիս են, աշակերտում ենք, սովորացնում ենք, ծառայում ենք, մկրտում ենք ու ճամփում ենք, որտեվ իրանք պետք է երկրից գնան։ Հետո մեկ ինչ հավարտած մյուս զանգն ենք ստանում, որ գիտեք, այստեղ էս ինչ հասցեում 2 հոգի կան, որ իրանք ուզում են մկրտվեն։ Գիտեք, մարդիկ հոտառություն ունեն։ Մարդիկ տեսնում են, որ գալիս է վախճանը, ավարտը, վերջը, եւ սա անում է Աստծո հոգին։ Մարդիկ, դուք չկարծեք, որ զգայուն չեն։ Մենակ մենք չի, որ զգայուն ենք հոգեվոր աշխարհի։ Մարդիկ շատ լավ հասկանում են, եւ նրանք, ովքեր որ հասկանում են, ուզում են ապահովագրվել։ Նրանք, ովքեր որ հասկանում են, ուզում են ինչ որ բան անել, ուզում են փրկվեն, ուզում են հասկանան, ճանաչեն ճշմարտությունը եւ լինեն ազատ։ Եվ ես հիմա սա նմանեցնում եմ Գորսկ առաքելության ժամանակաշրջանին։ Գիտես, կարող է քո տեղական եկեղեցին քո կողքը նստածները մի քանի հոգի կամ մի քանի տասնյակ կամ մի քանի հարյուրյակ են, բայց գիտես ինչքան շատ ենք մենք սփռված ամբողջ աշխարհով։ Եթե միայն կարողանանք փոխենք մեր մտածելակերպը, որ Քրիստոսի եկեղեցին տիեզերական բնույթի եկեղեցի է մեր օրերում եւ խտրություն չկա։ Ես տեսնում եմ, որ շատ շուտով այլևս հարանվանական խնդիրներ չեն լինելու, հարանվանությունները այլևս չեն բաժանելու եկեղեցիները եւ սուրբերին իրարից, որտեվ բարձրանում է Աստծո խոսքի հեղինակությունը, բարձրանում է ճշմարտության հեղինակությունը, ամեն, եւ ճշմարտության խոսքն է բարձրանում։ Եվ երբ որ բարձրանում է, սա նման է այն տեսիլքին եղբայրներից մեկը, որ տեսել էր լճում ցանցերով բաժանած էր եւ բադերը լողում էին, եւ երբ որ ուզում էին միանային իրար, ցանցերը արգելք էին հանդիսանում, բայց երբ որ ջրերը բարձրացան, ինչ է տեղի ունենում, երբ որ ջրերը բարձրանում են։ Ջրերը բարձրանում են, իսկ այդ ցանցերը մնում են ներսում։ Խանգարող կրոնական մտածելակերպը մնում է ներքևում եւ սկսում են ազատ լողալ։ Այսա տեղի է ունենում մեր օրերում, ամեն։ Եփեսացիների թուղթ առաջի գլուխ 20-22 խոսքերը որ Քրիստոսում գործադրեց նրան մեռելների միջից հարուցանելով եւ իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում ամեն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից ու տերությունից վեր եւ ամեն անունից վեր որ անվանվում է ոչ միայն այս աշխարհում այլև հանդերձյալում եւ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ եւ նրան գլուխ դրավ եկեղեցուն բոլոր բաների վրա որ է նրա մարմինը այն լրումը որ ամենը ամենի մեջ լրացնում է։ Ես ուզում եմ նորից կարդանք այս 20-22 խոսքերը որ Քրիստոսում գործադրեց նրան մեռելներից խոսում Աստծո զորության մասին 19-ից կարդանք եւ ինչ է նրան զորության գերազանց մեծությունը մեզանում որ հավատացինք իր կարող զորության հաջողության պես որ Քրիստոսում գործադրեց ինչ այդ զորությունը նրան մեռելների միջից հարուցանելով եւ իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում սա ֆիքսենք իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում ամեն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից եւ տերությունից վեր այս առանցքը պահենք Քրիստոսի հետ հարություն առանք վերինները խորհենք եւ վերինները մտածենք վերինների այս առանցքը եկեք պահենք մեր մտքում եւ իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում ամեն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից ու տերությունից վեր եւ ամեն անունից վեր որ անվանվում է ոչ միայն այս աշխարհում այլև հանդերձյալում Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ եւ նրան գլուխ դրավ եկեղեցում բոլոր բաների վրա եկեղեցի
Քրիստոսի միջոցով այսօր մենք երկնավորներում ենք եւ ամեն իշխանությունից, տերությունից ու զորություններից վեր եւ ամեն բան հնազանդեցված է մեր ոտքերի տակ։ Ես ուզում եմ սա հասկանանք մենք։ Ես ուզում եմ սա մտածենք մենք։ Ես ուզում եմ սա ուղղակի մեր մտքի առանցքը լինի, թելը լինի։ Ամեն բան հնազանդեցված է քո ոտքերի տակ։ Կարաս կողքին տասես, ամեն զորությունից ու տերությունից վեր ամեն բան հնազանդեցված է քո ոտքերի տակ։ Նորից գնում ենք Կողոսացիների թուղթ 2-րդ գլուխ։ Կողոսացիների թուղթ 2-րդ գլուխ 9-10 խոսքերը։ Որովհետև նրանում Քրիստոսի մեջ բնակված է աստվածության ամեն լիությունը մարմնապես, եւ դուք նրանով լցված եք, որ նա է ամեն իշխանության եւ պետության գլուխը։ Որ նա է ամեն իշխանության եւ պետության գլուխը։ Սիրելիներ, եկեք տեսնենք ուղակի, որ Քրիստոսի հեղինակությունը, Քրիստոսի անվան հեղինակությունը, Քրիստոսի իշխանության հեղինակությունը որևէ բանի առաջ չի խոնարհվում։ Չկա որևէ զորություն, չկա որևէ տերություն, չկա որևէ ուժ ներգործություն, որ Քրիստոսի հեղինակությունից, Քրիստոսի զորության, կարողության եւ իշխանության հեղինակությունից վեր լինի։ Եվ այս ամենը նա տվել է եկեղեցուն։ Ես ինչի համար եմ սա քարոզում, որովհետև սա մեր հավատքի հիմքն է։ Սա մեր հավատքի հիմնակարն է։ Մյուս տեղը, որ ուզում եմ կարդամ, Փիլիպեցիների 2-րդ գլուխն է, էլի 9-10 խոսքերը։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան, այսինքն Հիսուսին, եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անվանը ծռվի ամեն ծունկ երկնավորների եւ երկրավորների եւ երկրի տակ լինողների։ Նորից կարդանք 9-10 խոսքերը։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան։ Սիրելիներ, Պողոս առաքյալը երբ որ գրում է, ուզում է այնպես մատուցի, որ հասկանալի լինի մեզ։ Հիմա եկեք ուշադրություն դարձնենք բառերին։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է։ Ասա Քրիստոսի անունը ամեն անունից ավելի բարձր է։ Ես չգիտեմ քո իրավիճակները, ես չգիտեմ քո երևույթներն ու խնդիրները, բայց ես գիտեմ, որ Քրիստոսի անունը ամեն անունից ավելի բարձր է։ Եվ այդ անունը կոչված է քո վրա։ Եվ այդ անվան զորությունը քո մեջ է, ներգործում է քո մեջ, ամեն։ Քրիստոսի անունը մի անգամ էլի ասա։ Ասա նրա անունը բարձր է ամեն անուններից։ Որովհետև նրա անվանը կրկնվի ամեն ծունկ եւ ամեն լեզու դավանի, որ նա Տեր է։ Գիտեք որ ստեղ խոսքը մենակ նրա մասին չի, որ մարդկային ամեն ծունկ կրկնվի նրա առաջ։ Հələ եկեք կոնտեքստը ուշադիր կարդանք 9-10 խոսքերը նորից։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացնեց նրան եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով ծռվի ամեն ծունկ երկնավորների եւ երկրավորների եւ երկրի տակ լինողների։ Սա ամեն մարդկային ծնկի մասին չի խոսքը։ Սա այն բոլոր զորությունների, այն բոլոր չար ուժերի, սատանայի բոլոր հնարքների, դիվային բոլոր ներգործությունների ծնկերի մասին էլ է խոսքը, որ նրա անվանը պիտի կրկնվի ամեն ծունկ եւ ամեն լեզու պիտի դավանի, որ նա է Տերը։ Գիտես քո կյանքում իրավիճակները, եթե գալիս են, գրված է թշնամին հեղեղի պես գալուց Տիրոջ հոգին նրա դեմ դրոշ է բարձրացնում։ Երբ որ թշնամին գալիս է քո վրա, Տիրոջ հոգին դրոշ է բարձրացնում եւ թշնամիդ վկայում է, որ նա է Տերը տերերի, որ նա Տերն է, որ նա Աստվածն է եւ քո թշնամու ծունկը կրկնվում է նրա առաջ։ Չկա որևէ իրավիճակ, որ քեզ պատի, որ քեզ պատահի, չկա որևէ իրավիճակ, որի միջով դու անցնես եւ այդ իրավիճակը չկրկնվի նրա անվան առաջ։ Դրա համար ես ուզում եմ այս տողերը նորից կարդանք։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կամ Հիսուսի անվանը կրկնվի ամեն ծունկ, ասա ամեն ծունկ։ Երկնավորների, ասա սա, երկնավորների, երկրավորների եւ երկրի տակ լինողների։ Ես հավատում եմ սրան։ Ես հավատում եմ սրան։
Ուրեմն, ճանաչելով Հիսուսին որպես միակ ու մեծագույն հեղինակություն, մեր հավատքը կառուցենք։ Ինչի վրա, ինչպես։ Դուք որ Քրիստոսի հետ հարություն առաք, վերինները փնտրեք։ Ես հիմա հավաքում եմ մազայկան։ Ես ասացի մի քանի համարներ եմ կարդալու ու կառուցեմ խոսքս։ Դուք որ Քրիստոսի հետ հարություն առաք, ես Քրիստոսի հետ հարություն եմ առել։ Ուրեմն վերինները խորհեք, որովհետև մենք Քրիստոսի հետ նստած ենք հոր աջ կողմը եւ շատ հրաշալի է ասում, թեև մենք այս երկրում ենք ապրում, բայց մենք այս երկրից չենք եւ մեր քաղաքացիությունը կամ քաղաքականությունը երկինքն է եւ երկնքում է։ Ուրեմն վերինները խորհեք եւ վերինները փնտրեք։ Ամեն ինչու, որովհետև մենք այնտեղ ենք Քրիստոսի հետ եւ այնտեղ ամեն բան հնազանդեցված է Քրիստոսի անվանը։ Եվ ամեն ուժ, ամեն ներգործություն, ամեն երևույթ, ամեն պետություն ու զորություն դատապարտված է խոնարհվելու Հիսուսի անվանը եւ դավանելու, որ Հիսուսը Տերն է։ Ամեն։ Դրա համար այսօր ես եկել եմ ջրեմ քո հավատքը։ Ես չգիտեմ դու ինչի միջով ես անցնում, գուցեև գիտեմ։ Բայց ես նաև գիտեմ մի բան, որ քեզ պատահած ցանկացած բան, ցանկացած երևույթ դատապարտված է խոնարհվելու նրա անվանը եւ դավանելու, որ նա Տեր է։ Ամեն։ Ինձ դուր է գալիս սա։ Եբրայեցիների 13-րդ գլուխը բացենք։ Եկեղեցի այն ընթացքը, որ Սուրբ Հոգին մեզ տանում է եւ այն ծառայությունը, որ Սուրբ Հոգին պիտի անի երկրի վրա, հենց մեր միջոցով, այո, հենց մեր։ Կողքին տասա հենց քո։ Տերը մեծ ծառայություն անելու հենց քո միջոցով, այս երկրի վրա, հենց քո միջոցով։ Այո, անուղղելի հավատացյալների միջոցով։ Այո։ Այն ծառայությունը, որ Սուրբ Հոգին պիտի անի երկրի վրա, սա հնարավոր չի առանց գերբնական հավատք։ Սա հնարավոր չի առանց գերբնական հավատք ունենալու, որովհետև ես եւ դու այսօր անկախանում ենք երկրի բոլոր համակարգերից, ռեսուրսներից եւ ապրելու ենք գերբնական հոգու չափանիշներով, ապրելու ենք Եդեմի չափանիշներով ու սկզբունքներով ամեն, ուր ամեն բան պատրաստված է մեր համար։ Ուրեմն Եբրայեցիների 13-րդ գլուխ 15-րդ խոսքը։ Եբրայեցիների թուղթ 13-րդ գլուխ 15-րդ խոսք։ Ես հիմա անցնում եմ այս հավատքի բուն մասին, բուն պատգամին։ Ուստի նրա ձեռքով ամեն ժամանակ Աստծուն օրհնության պատարակ մատուցանենք, այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Հիմա եկեք հասկանանք ինչ ասում առաքյալը։ Պետրոսը մի առիթով արտահայտվեց, որ մեր եղբայր Պողոսը դժվարիմաց բաներ է գրում եւ անուսումներն ու տգետները ծռում են սա։ Հիմա փորձենք հասկանալ ինչ ասում Պողոսը այստեղ։ Նորից կարդանք այս խոսքը։ Ուստի նրա ձեռքով ամեն ժամանակ Աստծուն օրհնության պատարակ մատուցանենք, այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Ես պատահական չկարդացի Սաղմոս 19-ից, Տեր, թող իմ բերանի խոսքերը քեզ հաճելի լինեն, կամ գոհության պատարակ մատուցանողը փառավորում է Տիրոջը, մեր բանավոր պաշտոնը։ Շրթունքների պտուղ, ո՞րն է դա։ Դա քո խոսքն է։ Դա քո խոսքն է։ Եկեղեցի, եթե մենք իմանայինք ինչքան շահավետ, ինչքան օրհնյալ եւ միաժամանակ ինչքան վտանգավոր է մեր խոսքը, մենք շատ բաներ չէինք խոսա։ Այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ, ինչը դավանող նրա անունը, ինչու, որովհետև ինչ է նրա անունը, ինչ պիտի լինի նրա անվանը։ Նրա անվանը պիտի կրկնվի ամեն ծունկ, երկնքում, երկրի վրա եւ երկրի տակ լինողների, ամեն ծունկ, սկսած մարդկայինից մինչև դիվային, ամեն ծունկ պիտի կրկնվի ում, ինչին, նրա անվանը։ Հիմա նույն Պողոսն է գնում, ուշադրություն դարձրեք։ Այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Նորից եմ ասում, ինչը դավանող։ Նրա անունը դավանող, նրա անվան մեջ է մեր զորությունը, նրա անվան մեջ է մեր օրհնությունը, նրա անվան մեջ է մեր բժշկությունն ու հաջողությունը, նրա անվան մեջ է մեր ազատագրությունն ու բարեկեցիկությունը։ Ամեն բան նրանով է եւ նրա անվան մեջ է, ամեն։ Եվ նրան մի անուն շնորհեց։
Սիրելիներ, եկեք ուղղակի սա հասկանանք հոգով։ Նրան մի անուն շնորհեց եւ նրան շատ բարձրացրեց։ Նրան մի անուն շնորհեց, որ վեր է ամեն անուններից։ Միայն մարդկային չէ, ամեն անուններից։ Ես չգիտեմ քո կյանքում հանդիպած իրավիճակի անունն ինչ է, բայց ես գիտեմ, որ նրան մի անուն ա շնորհվել, որ նրան մի անուն ա շնորհվել, որ վեր է ամեն անուններից։ Եվ ինչա պետք անել այդ անվան հետ, ոնց է պետք աշխատել այդ անվան հետ։ Այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Կյանքն ու մահը լեզվի ձեռքին են, եւ նրան սիրողները կուտեն նրա պտուղը։ Քո խոսքից կարդարանաս եւ քո խոսքից կդատապարտվես։ Նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Օրհնության պատարակ մատուցան ենք Տիրոջ, որն է օրհնությունը, որ ասում ենք Տեր, մենք օրհնում ենք քեզ։ Մենք շատ հաճախ բաներ ենք ասում աղոթում, որ չենք հասկանում։ Ինչ է նշանակում փառաբանություն, ինչ է նշանակում գովաբանություն, ինչ է նշանակում օրհնություն։ Օրհնության պատարակ մատուցան ենք Աստծուն։ Այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Այսինքն, որն է այդ օրհնության պատարակը, նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Ինչ է նշանակում դավանել։ Դավանել նշանակում է կրկնել մեկի խոսքը, որը հեղինակություն է, կրկնել քեզնից բարձրի, քեզնից հեղինակավորի ասածը, ինչ որ նա ասել է, եւ ինչի ենք մենք կրկնում, որովհետեւ Աստված խոսքով ստեղծեց երկիրը, ամեն բան։ Պողոս առաքյալը ասում է, այս երևացողները չերևացած խոսքից ստեղծվեցին։ Ես ուղղակի ցնցված եմ, երբ որ ինձ օր-օրի բացվում է խոսքի զորությունը, խոսքի կարողությունը եւ խոսքի իշխանությունը։ Դրա համար եմ ասում, եթե մենք հասկանայինք ինչքան օրհնյալ եւ միաժամանակ ինչքան վտանգավոր է մեր խոսքը, մենք շատ բաներ չէինք խոսա։ Եվ հակառակը շատ բաներ կխոսայինք մտածված։ Ես չեմ կարող այս տեղից անցնեմ առաջ։ Եկեք մի փոքր կանգնենք սրա վրա։ Օրհնության պատարակ մատուցենք Տիրոջը, այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Գուցե դու անցնում ես ինչ-որ իրավիճակով։ Ես այդ իրավիճակի անունը թեև չգիտեմ, բայց ես պիտի ասեմ։ Ինչ անուն, որ ուզում ա կրի այդ իրավիճակը։ Գիտեք, Գեդեոնի դեպքում դա մադիանացիների լուծն էր, Սամսոնի դեպքում դա փղշտացիներն էին։ Աբրահամի դեպքում են բոլոր իրավիճակները, թագավորները, դժվարությունները, որ հանդիպեցին նրան, դրանք էին, ելում գիտենք հավատքի հերոսներից։ Դավիթի դեպքում են բոլոր խնդիրներն էին, որոնց միջով ինքը անցավ։ Ես չգիտեմ այս պահին քո իրավիճակի անունը, քո դժվարության անունը, բայց ես գիտեմ մի անուն, որ քեզ վրա է, որ քո մեջ է եւ բոլոր մյուս անունները դատա եւ շնորհապարտված են խոնարհվելու այն անվանը, որ քո վրա է։ Որ քեզ շնորհվել է։ Ոնց եք մտածում, եթե Հիսուսին տրվեց այդ անունը, որին պետք է կրկնվի ամեն ծունկ, մեզ չտրվեց այդ անունը։ Եթե չասեմ ավելին, որ մեր վրա կոչված է նրա անունը, եթե ժառանգ, ուրեմն Քրիստոսին ժառանգակիցներ, եւ եթե ժառանգակիցներ ենք մենք օրինավոր Քրիստոսին, ուրեմն ինչ որ ունի Քրիստոսը, դա իմն է։ Եվ այն ինչ որ վերաբերվում է Քրիստոսին, դա վերաբերվում է նաև ինձ, որտեվ ինքը շատ եղբայրների անդրանիկը եղավ, բայց եղբայրների անդրանիկը եղավ, եւ մենք ավարը իրար հետ ենք կիսում, եւ ես ունեմ ժառանգություն նրա հետ, ես ունեմ նույն նրա արդարությունը, ես ունեմ նույն նրա օրհնությունը, ես ունեմ նույն նրա հաջողությունները ամեն բանում, ես կամ ունեմ արդարություն կամ չունեմ այն, կամ ունեմ Քրիստոսի արդարություն կամ չունեմ այն։ Բայց եթե ունեմ արդարություն, ուրեմն դա Քրիստոսի արդարությունն է։ Եթե ունեմ զորություն, ուրեմն դա նրա զորությունն է։ Եթե ունեմ հաջողություն ամեն բանի վրա, ուրեմն դա նրա հաջողությունն է, որտեղ ես ժառանգություն ունեմ նրա հետ։ Այ հարցի մյուս կողմն է, ես որքանով եմ միտքս նորոգում եւ հասկանում ես ճշմարտությունը, որ ես ունեմ դա։ Օրհնության պատարակ մատուցանենք Աստծուն, այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ։
Նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Դրա համար Սաղմոս 2-ն ասում է, որ մեր փառաբանությունը, մեր գովաբանությունը լրացնում է սատանային։ Ինչու՞։ Որովհետև երբ որ թշնամին գալիս է հեղեղի եսին վրա, ես ինչ որ անուն եմ դավանում, ես ինչ որ անուն եմ կիրառում, ես ինչ որ խոսք եմ խոսում, նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Եթե թշնամին գալիս է ին վրա առողջական ոտնձգությամբ, ես դավանում եմ, որ նրա վերքերով ես բժշկված եմ, նրա անունը դավանող շրթունքների իմ պտուղը հարստահարում եւ հալածում է թշնամուն։ Եվ եթե նա մեկ ճանապարհով է գալիս իմ դեմ, 7-ով պիտի փախչի։ Սա իմ ժառանգությունն է, սա խոստում է իմ համար։ Եթե նա գալիս է քո վրա, եթե նա գալիս է քո վրա ֆինանսական, տնտեսական ոտնձգություն անելու, ես նրա անունը դավանող շրթունքների պտուղ ունեմ, դա իմ խոսքն է, որ նա իմ բոլոր կարիքները լրացնում է իր ճոխության չափով, եւ ես որևէ բանի պակասություն պիտի չունենամ։ Նա իմ հովիվն է, նա կանաչ տեղերում արածեցնում է ինձ, նա հանգիստ է տալիս իմ անձին, նա իմ գլուխն օծում է յուղով եւ իմ բաժակը խիստ լիքն է։ Նրա անունը դավանող շրթունքների պտուղ։ Դու ունես այդ պտուղը, դու ունես այդ խոսքը։ Եկեղեցի, եկեք հասկանանք սա, եկեք հասկանանք սա, ուղղակի եկեք սա վերստենք հավատքով, եկեք սերտենք սա։ Երբ որ ախր երբ որ Աստված եկավ Աբրահամի մոտ, ասեց հաջորդ լեվելը պետքա տաներ Աբրահամին, հոչեք հոգնել։ Հաջորդ լեվելը պետքա տաներ Աբրահամին, Աստված աշխատում է հավատքի սկզբունքներով եւ հավատքը գոնե երկու սկզբունք ունի, կարանք արձանագրենք սա։ Լսել, մտածել, լսել, դե որ լսում ես, մտածում ես, արծարծում ես, լսել, մտածել եւ խոսել։ Հավատքը աշխատում է, սա մեխանիզմի պես աշխատում է։ Երբ որ Աստված եկավ Աբրահամի մոտ եւ պետք էր հաջորդ քայլը տանել Աբրահամին, Աստված ասեց լսի։ Արդեն ուժը դավնո պարա, որ քեզ Աբրամ չասվի։ Քեզ ասվի Աբրահամ։ Աստված եկավ Սարայի մոտ, ասեց Սարա, արդեն վաղուց պիտի քեզ Սարա չասվի, այլ Սարա։ Իմիջայլոց ես այն օրը շատ հրաշալի մի հատ բացահայտում արեցի։ Ես լսել էի դրա մասին, բայց այն օրը ես ուղղակի ուսումնասիրեցի դա։ Ուրեմն այդ հ տառը դա եբրայերենում 5-րդ տառն է։ Իմիջայլոց դա պայմանական ասում են շնորհքի տառն է։ Ուրեմն այս ձևով արտասանվում, արտաշնչելու նման, առաջի 4 անուններով չեմ հիշում, բայց 5-րդ տառը նման է այս ռուսերեն P-ին, սա այն տառն է, սա այն նշանն է, որ հրեշտակը ասեց զոպան կվերցնեք եւ գառան արյունը կկիրառեք այսպես դրանդիներին ու սեմին, եւ դա այդ տառի նշաններ, դա այդ շնորհքի նշաններ եւ դրա համար բնակարանում եղողները ոչ թե իրանց գործերի, իրանց անձնական նկարագրի պատճառով, այլ այդ արյունը, որը խոսում էր Աստծո շնորհքի մասին, որը ցույց էր տալիս Քրիստոսի զոհը, անարատ գառան զոհը, կիրառվեց եւ նրանք ապրեցին ուղղակի։ Սա այդ էր։ Եվ Աստված եկավ ու այս նույն սա եբրայերենում 5-րդ տառն է, էլի հի նման է հնչում, ավերացրեց Աբրահամ, ոչ թե Աբրամ, հայր բազմության, Սարա իշխանուհի կամ ինչի մայր լավ կհիշեմ կասեմ, եթե ընթացքում հիշեմ կասեմ։ Սարա, այս 5-րդ տառը ավելացրեց, շնորհքի տառը։ Աստված երբ որ գալիս է ինչ որ բան անելու, Աստված անպայման այստեղ խառնում է շնորհքը, որովհետև այլապես հնարավոր չի։ Հավատքը, շնորհքը փոխկապակցված իրար հետ են աշխատում։ Հավատքով է, որպեսզի շնորհքով եղած լինի, եւ առանց հավատքի հնարավոր չի Աստծուն հաճո լինել։ Սա անձեռնմխելի ճշմարտություն է։ Հիմա Աստված երբ որ եկավ Աբրահամին ասեց. «Քեզ այլևս Աբրամ չասվի»։ Չէ, ուշադրություն դարձեք այս չասվի բառի վրա։ Բառացի են տենց ագրած. «Քեզ չասեն»։ Աբրամ, թույլ մի տուր քեզ ասեն Աբրամ։ Քեզ ասվի Աբրահամ։
Նրա անունը դավանող շուրթերի պտուղ։ Գիտես, քո իրավիճակը գուցե տագնապեցնում է քեզ, գուցե տագնապի առիթ է տալիս քեզ, բայց վերցրա նրա անունը դավանող շուրթերի քո պտուղը եւ այն ինչ որ ուզում ես տեսնել քո կյանքում, որը այս գրքով քեզ արտոնված է, սկսի խոսել դա։ Այլևս քեզ չասվի։ Այլևս քեզ չասվի ինչ, եթե դու հիվանդ ես, այլևս քեզ չասվի հիվանդ, եւ եթե քեզ չասվի հիվանդ, սա գոնե նշանակում է գոնե դու քեզ մի ասա հիվանդ, գոնե դու քեզ մի ճանաչի հիվանդ, գոնե դու քեզ մի ճանաչի աղքատ, այլևս քեզ հարստահարված չասվի, այլևս քեզ կապված չասվի, այլ քեզ ասվի խառնեք շնորհքը, ինչա ենթադրում շնորհքը քո համար, ազատագրություն, բժշկություն, բարեկեցություն, հաջողություն, ամեն բանում, օրհնություն, ամեն բանում, քեզ դա ասվի։ Եթե դու ուզում ես ֆինանսական բարեկեցություն, քեզ ասվի դա։ Խոսա, որ դու հարուստ ես, դա թարի խոսալ մատերիան, շնչավոր իրականությունը։ Եթե դու Քրիստոսի հետ հարություն առակ, ուրեմն նստած եք նրա հետ Աստծո մեծության աջ կողմը, վերինները խորհեք եւ վերինները խոսեք։ Նրա անունը ինչ կա նրա անվան մեջ քո համար, նրա անվան մեջ իմ համար օրհնություն կա, նրա անվան մեջ իմ համար բարեկեցություն կա, Հիսուս անվան մեջ իմ համար ազատագրում կա, Հիսուս անվան մեջ իմ համար բժշկություն կա, եւ ֆիզիկական, եւ հոգեբանական, եւ էմոցիոնալ իմ բոլոր տրավմաների բժշկությունը Հիսուս անվան մեջ է, եւ ես իմ շուրթերի պտուղն ունեմ, որը դավանում է նրա անունը, եւ ես կիրառում եմ, որ նրա մեջ է իմ բոլոր աղբյուրները, նրանից է իմ բոլոր ակնկալությունները, այլևս քեզ Աբրահամ չասվի, այլևս քեզ հիվանդ չասվի, այլևս քեզ սքավոր չասվի, այլևս քեզ տրտմած չասվի, այլևս քեզ աղքատ չասվի, քեզ ասվի նրա ժառանգը, Քրիստոսի ժառանգակիցը, օրհնված, հաղթական, հաջողակ, զորավոր ամեն բանում, քեզ ասվի, թույլ մի տուր, որ որևէ մեկը քեզ դիմի քո հին նկարագրով, գուցե դու ինչ-որ բաներով անցել ես, գուցե դու հիվանդություններ ունեցել ես, գուցե դու սխալներ, մեղքեր, տկարություններ, սայթակումներ ունեցել ես, բայց պապանձեցրա ամեն լեզու, այլևս քեզ Աբրահամ չասվի, այլևս քեզ չասվի քո անցյալով, այլևս քեզ չճանաչեն քո անցյալով, քեզ ասվի այն, ինչ որ Աստված է ասում քո մասին։ Օրհնության պատարակ մատուցենք Տիրոջը, կարող ենք այսօր օրհնել Տիրոջը, կգաք իմ հետ օրհնենք Տիրոջը, կգաք միասին երկրպագենք Տիրոջը, այսինքն նրա անունը դավանող շրթունքների իմ եւ քո պտուղը։ Հռոմեացիների 10-րդ գլուխ գնանք։ Ես երեք էլի ջղայնացած եմ քնել, որովհետև չգիտեի ինչ պետք է քարոզեի։ Ջղայնացած գնացել քնել եմ, ու էլի ասել եմ Տեր բարի եղիր, ես առավոտ իմանամ ինչ եմ քարոզելու։ Չէ, գիտեմ, բնականաբար, գիտենք, մենք ինչ ենք քարոզում, մենք քարոզում ենք խաչար ու հարուցյալ Հիսուս եւ վերջ, բայց դժվարանում եմ այն վերջի պահին մտքերս իմի բերել եւ ես արդեն վաղուց չեմ գրում, ես հիմնականում համարներն եմ դուրս գրում, որովհետեւ դա խանգարում է ինձ ավելի շատ, փորձը ցույց է տվել, բայց ես այսօր առավոտ վեր եմ կացել ու Սուրբ Հոգին խոսում է, Սուրբ Հոգին շարժվում է, ու ես ցնծում եմ, որ Տերը առաջնորդում է։ Հռոմեացիների թուղթ 10-րդ գլուխ 8-ից 10 խոսքերը։ Ես իմ հիմնական հայտնությունները ստանում եմ քարոզելուց իմիջայլոց։ Հռոմեացիների թուղթ 10-րդ գլուխ 8-ից 10 խոսքերը։ Բայց գիրքն ինչ է ասում։ Մոտիկ է քեզ խոսքը, քո բերանում ու քո սրտում է։ Ասա խոսքը քո բերանում է եւ քո սրտում է։ Խոսքը քո բերանում է եւ քո սրտում է։ Այսինքն հավատքի խոսքը, որ մենք քարոզում ենք։ Եկեք չզլանանք, էլի։ Հավատքի խոսքը նորից ասենք։ Հավատքի խոսքը քո բերանում է եւ քո սրտում է։ Հավատքի խոսքը քո բերանում է եւ քո սրտում է։
որ մենք քարոզում ենք, որովհետև եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրա մեռելներից կապրես, քանզի սրտով հավատում ենք արդարանալու համար եւ բերանով դավանում ենք փրկվելու համար։ Այս 2-3 համարում Պողոս առաքյալը 3 անգամ օգտագործեց դավանել բառը, խոսքը դավանել բառը։ Նայեք, ես առաջ այստեղը մի քիչ թյուր էի հասկանում։ Սրտումդ հավատաս եւ բերանովդ Հիսուսին Տեր դավանես։ Միչեւ որ ուղակի սա ասինիլը, հա։ Հնարավոր չի հավատալ ու չդավանել։ Լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Ինչն է ցույց տալիս, որ դու հավատում ես դրան։ Քո դավանությունը։ Ինչ որ դու խոսում ես։ Լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Եսի նկատի չունեմ, որ sense մեկը քեզ ներվատրոպկի է հասցնում, մի հատ բար դուս գցեցիր, ընդեղ է մի հատ կրոնավոր կողից նստած, վիդիտելի, ասում է, տեսալ լեզուն խոսում է սրտի, դա իմ լեզուն իմ սրտից չի խոսում, իմ սիրտը խոսում է իմ ամբողջ գոնե վերջի 1-2 տարին, կտրվածքով նայեք, լեզուդ ինչ է խոսում, քո սիրտը դրանով է լցված։ Դրա համար Աստծո խոսքն ասում է, բարկանաք մի մեղանչեք։ Բայց լեզուդ խոսում է սրտի ավելցուկից, ինչ ես դու խոսում ընդհանրապես, որն է քո առաջի խոսքը, արձագանքը քեզ հանդիպած իրավիճակում։ Երբ որ դու ռաստ ես գալիս մի հատ թարս իրավիճակի, ինչ ես դու խոսում, այստեղ երևում է ինչով ես դու լցված։ Եվ սա շատ պարզ է, ուղղակի ես չգիտեմ քիչ էի հասկանում։ Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվավ նրա մեռելներից կապրես։ Քանզի սրտով հավատում ենք արդարանալու համար եւ բերանով դավանում ենք փրկվելու համար։ Այստեղ ես ուզում եմ մի քիչ ավելի խորանանք։ Բերանով դավանում ենք ինչի համար։ Փրկվելու համար։ Ես մտածում եի ոնց, այսինքն եթե սրտով հավատամ, բայց բերանով չդավանեմ, չեմ փրկվի, այստեղ գիտեք ինչ է ասում Աստծո խոսքը։ Հովանու ավետարան, լավ, էսի բանավոր կասեմ։ Փրկությունը ինչ է։ Փրկությունը մենակ կրակի լիճ չգցվելը չի։ Փրկությունը Հովանու ավետարան 10:10 գողը գալիս է որպեսի թալանի, կործանի եւ սպանի, բայց ես եկա որ դուք կյանք ունենաք եւ այլ ավելի։ Փրկությունը սա է նաեւ փրկությունը, որ ինձ տվել է Աստված, ենթադրում է այդ այլ ավելին։ Եթե սրտումդ հավատաս եւ բերանովդ Տեր դավանես, կապրես։ Սրտով հավատում ենք արդարանալու համար, այո, մենք արդարներ ենք, բայց բերանով դավանում ենք ինչի համար։ Փրկվելու համար, ինչից փրկվելու։ Ցանկացած իրավիճակից։ Ռասի նավսիգդա։ Բերանով դավանում ենք փրկվելու համար։ Գիտեք, ես չեմ ուզում կյանքը առանց էլ ավելի։ Այն կյանքը, որ Աստված ինձ տվել է, դա ենթադրում է այլ ավելին։ Դրա մեջ կա այլ ավելի։ Եվ ես ինչի տամ դա իմ ձեռքից։ Ոչ, ես պիտի վայելեմ։ Ես պիտի մաքսիմալով վերցնեմ։ Երբ որ Աստված Իսրայելի սահման տվեց, ասես միջև Եփրատ գետը, գիտեք Իսրայելն էր որոշում Եփրատ գետի, հա, բայց կոնկրետ գետը ունի գետաբերան, գետը ունի ակունք։ Հա? Ասես ձեր սահմանը միջև Եփրատ գետը լինի։ Ինչով ես դու չափում, ինչքան ես դու չափում, ինչ չափանիշներով ես դու չափում, ինչ չափանիշներով ես դու մտածում, խոսքը ասում է այդքանով էլ քեզ կչափվի։ Հասկացանք միջև Եփրատ գետը, բայց միջև ուր ուզես, միջև ուր գնաս, միջև ուր վերցնես, եւ եթե կյանք ու էլ ավելի, ես այդ էլ ավելին վերցնում եմ, ես այդ էլ ավելին վայելում եմ ու խնդրում եմ որևէ մեկը չգայթակղվի դրանից։ Կյանք եւ էլ ավելի, ամեն։ Մոտիկ է քեզ խոսքը քո բերանում եւ քո սրտում, այսինքն հավատքի խոսքը։ Լսեք, հավատքի խոսքը մեր սրտում է, ես ընդունում եմ սա, այո, ամեն։ Բայց առաքյալ ուրիշ բան էլ ասում, քո բերանում։ Հավատքի խոսքը, որ մենք քարոզում ենք, քո բերանում է։ Ինչի է քո բերանում, որտեվ դու խոսում ես դա, կամ դու պիտի խոսաս դա։ Նրա անունը դավանող շուրթերի պտուղը։ Սա ամենաքաղցր երկրպագությունն է Տիրոջը, սա ամենաքաղցր օրհնությունն է Տիրոջը։ Գիտեք, Պապան ինչքան է ուրախանում, երբ որ մենք ասում ենք, Տեր, շնորհակալ եմ, որ քո վերքերով ես բժշկված եմ։ Գիտեք, Պապան ինչքան է ուրախանում ու ցնծում, որ ասում, շնորհակալ եմ, որ ես ազատագրված եմ քեզանով։ Շնորհակալ եմ, որ դու ինձ ամեն բանում հաղթող ես անում։ Նրա անունը դավանող քո շուրթերի պտուղը։ Ես չեմ հաշվել քանի անգամ ասի ես նախադասությունը, բայց
չեմ կարա չասեմ։ Չեմ կարա չխոսամ այս մասին անընդհատ։ Մարկոս ավետարան 11:23 գնանք։ Վաղտնա արդեն։ Մարկոս 11:23 22-ից կարդանք։ Մարկոս ավետարան 11-րդ գլուխ 22-րդ խոսքից։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. Աստծո հավատքն ունեցեք, որովհետեւ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին, այս լեռանն ասի, վեր կաց եւ ծովն ընկիր, եւ իր սրտում չերկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում է, կլինի նրան։ Եվ կլինի ինչ որ ինչ անի։ Ասի ասի եւ կլինի ինչ որ ասի ինչ հավատա չի եւ կլինի ինչին որ հավատա տենց բան գրած չի ստեղ ինչ որ ասի գիտեք Հիսուսը ինչ է անում Հիսուսը բացատրում է տալիս է աբիսնյանին ինչ է նշանակում Աստծո հավատ ունենալ ասում Աստծո հավատ ունեցեք բութ այսինքն որն է դա ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս լեռանը ասի, ոչ թե սրտի մեջ հավատա, որ լեռը կփոքվի ու ծովը կընկնի։ Գիտեք, մենք հաճախ հավատում ենք, բայց լուռ ենք։ Մենք լուռ հավատում ենք։ Սատանան գրոհում է քեզ։ Թշնամին մի ամբողջ արսենալ է հանել քո դեմ, ու դու լուռ ես։ Չէ, դու հավատում ես, բայց դու լուռ ես։ Դու լուռ հավատում ես։ Ես չեմ ժխտում, այ դու հավատում ես, բայց դու լուռ ես։ Սատանան գրոհում է, բայց դու լուռ ես։ Սատանան հարձակվում է, բայց դու լուռ ես։ Դեռ մեկից չպրծած սատանան հաջորդն է բերում ու դու լուռ ես։ Հիսուսն ասաց Աստծո հավատք ունեցեք։ Ինչ է նշանակում Աստծո հավատքը։ Ով որ այս լեռանը ասի, Աստծո հավատքը ասելն է։ Աստծո հավատքը աշխատում է ասելով։ Մենք մարդկային շնչավոր հավատք ունենք, եթե հավատում ես, որ այդ ձեթը խանութից առել ես, տանես, տապակա սարքես դրանով, չես մեռնի, առնում, տանում, սարքում ես, չես մեռնում։ Դու հավատում ես, դու վստահում ես, որ դա նորմալ է, ժամկետնանց չի, կամ փչացած չի։ Սրա մասին չէր խոսում, եւ հավատքը սրա հետ ընդհանուր որևէ բան չունի։ Աստծո հավատքը մեր բնական մարդկային հավատքի հետ որևէ ընդհանուր կապ չունի։ Եկեք սա հասկանանք ուղղակի։ Եվ եկեղեցիներում հաճախ սա շփոթում են, խառնում են մեկը մյուսի հետ։ Աստծո հավատ ունեցեք, ով որ այս լեռանն ասի, վեր կաց եւ ծովն ընկիր։ Մի վարքյան։ Լեռանը ասի, իրավիճակին խոսի։ Նայեք, Հիսուսը խոսում էր հրյա լսարանին, իրանք հասկանում էին ինչա։ Հիմա ես որ ասեմ ճտերն աշնանն են հաշվում, իմ սիրած օրինակն է։ Էսի երևի տաջիկները չեն հասկանա, այս ինչի եմ սա ասում։ Կմտածեն, օրինակ խի գառնանը չեն հաշվում։ Խի ամռանը չեն, խի աշնանն հաշվում, հա։ Բայց մենք հասկանում ենք սա ինչա նշանակում, որովհետև մենք հայ ենք։ Ու սա մեր մեջ տարածված խոսք է։ Հիմա Հիսուսն ասում է, որ այս լեռանն ասի, հրյաները հասկանում են սա ինչա։ Ընդհանրապես սարեր տեղաշարժող, սարեր տեղափոխող կամ լեռներ տեղափոխող էին անվանում հրյաները այն մարդկանց, ովքեր դժվար իրավիճակներին տալիս էին լավագույն լուծումները։ Իմաստուն մարդկանց, ովքեր դժվարությունները կարում էին հարթեին, դժվար իմաց բաները։ Ով որ այս լեռանն ասի, վեր կաց եւ ծովն ընկիր։ Ուշադրություն դարձրեք, ասելը մենակ բավարար չի։ Մենք կարդում ենք ով որ այս լեռանն ասի ու գնում ենք աղոթում Տեր, թող այս լեռը պոկվի ծովն ընկնի։ Լեռանն ասի, ինչ ասի։ Տեր, թող ոչ, վեր կաց, իրավիճակին ասի։ Եթե սատանան եկել է քո դեմ ինչ որ իրավիճակով, դու այդ իրավիճակը շատ լավ գիտես, ինձանից լավ գիտես։ Դու այդ իրավիճակին ասա։ Ով որ այս լեռանն ասի, ինչ եղի։ Հոդս ցնդի։ Դու ինձ չես կարա անհանգստացնես, դու չես կարա ինձ խանգարես, ես քեզ արգելում եմ։ Իմ խոսքը, որը դավանում է նրա անունը դավանող իմ շուրթերի պտուղը։
Ով որ այս լերանն ասի, պոկվի եւ ծովնենք, իրավիճակի տասա։ Ես չգիտեմ դա նյութականն է, դա կարալնի առողջական, դա կարալնի փոխհարաբերությունների, դա կարալնի հոգեբանական, էմոցիոնալ, ցանկացած իրավիճակում դա ընդունի քո լերը։ Ով որ այս լերանն ասի, մենք հաճախ աղոթել սխալ ենք հասկանում։ Աղոթենք Ես ինչի համար, աղոթենք այս իրավիճակի համար։ Ես շատ հաճախ արդեն չեմ աղոթում իրավիճակի համար։ Ես աղոթում եմ իրավիճակի դեմ։ Եվ ես խոսում եմ իրավիճակին, այն ինչ որ ասում է Աստված, Աստծո խոսքը։ Եվ ես հաճախ իմ աղոթների ժամանակ Աստծուն չեմ դիմում։ Շատ հաճախ աղոթելուց ես Տիրոջը չեմ դիմում։ Որտեվ Տերն ասում է. «Լսի, տղա ջան, քո սրտում եւ քո բերանում է խոսքը, հավատքի խոսքը, ով որ այս լերանն ասի, դաթարի ինձ կանչել, դաթարի Աստված անել, այդ Աստծո էությունն ու գենն ու պոտենցիալը Հիսուս Քրիստոսի միջոցով քո մեջ է բնակվում»։ Գրված է, նրանում բնակվում է Աստված հաճեց, կամեցա, որ նրանում լինի աստվածության ամեն լիությունը, որով դուք հետո շեշտը բերում է մեր վրա։ Քո սրտում եւ քո բերանում է, բերանի վրա է հավատքի խոսքը։ Ով որ այս լերանն ասի հիմա շատ նման է մեր իմացած հավատքը ստեղ Հիսուսի նկարագրած հավատքին։ Մեր տարիներ շարունակ իմացած հավատքը։ Ես ասեմ, ընդհանուր որևէ բան չկա, ընդհանուր որևէ կապ չկա իրար հետ։ Ով որ այս լերանն ասի, վեր կաց եւ ծովն ընկիր եւ իր սրտում չերկմտի։ Հիմա եկեք անալիզ անենք, հո չեք հոգնել։ Զրուցում ենք, խոսում ենք։ Եկեք անալիզ անենք։ Ով Աստծո հավատն ունեցեք, բութ, ասի։ Ով որ այս լերանն ասի, լերանը ինչ ասի, ոնց ասի։ Լերան մասին ասի Տիրոջը, ոչ, լերանն ասի։ Ու բիրայսե ոնց մայիխ նոգ։ Եվ իր սրտում չերկմտի։ Այսինքն հնարավոր է դու Ամեն։ Հնարավոր է դու հավատում ես, հնարավոր է դու իրոք հասկացել ես ինչա պետք անել այդ լեռան հետ։ Լեռանը ասում ես, բայց Հիսուսն ասեց, եւ չերկմտի։ Ոնց եք մտածում, Հիսուսը պատահական բաներ ասում է, թե չէ։ Հիսուսը շատ դիպուկ ասեց։ Ինչն է, որ ջլատում է քո հավատքը։ Ինչն է, որ հիմքից քանդում է քո հավատքը։ Հակոբոս ասում է, երկմիտ մարդը Աստծուց որևէ բան չի կարող առնի։ Երկմիտ մարդը Աստծուց որևէ բան չի կարող առնի։ Ով որ այս լերանն ասի, վեր կաց եւ ծովն ընկիր եւ իր սրտում չերկմտի։ Գիտեք սիրտը որն է։ Սրտում չերկմտելը։ Ես սենց եմ հասկանում։ Նայեք, հաճախ մարդիկ հավատալը շփոթում են ներշնչելու հետ, վնուշատի հետ։ Սենց լարվում են, կենտրոնանում։ Հա, մի հատ սենց իմի բերում, ասում, այ հիմա հավատում եմ։ Հավատքը սա չի, եւ սրա հետ որևէ կապ չունի, ընդհանուր որևէ բան չունի։ Նայեք, եւ իր Հիսուսը դաժե չասեց իր մտքում չերկմտի։ Եկեք ուշադրություն դարձնենք ամեն ստորակետին, որ ստեղ գրված է։ Իր սրտում չերկմտի։ Լեզուն ինչից է խոսում։ Սրտի ավելցուկից։ Ինչով է լցված քո սիրտը։ Այսա է հարցը։ Ինչով է լցված քո սիրտը։ Եթե քո սիրտը լցված է այս երկրայիններով, ես սկզբից կարդացի. վերինները խորհեք, փնտրեք ու խոսեք, մտածեք, որ դուք ընդեղից եք։ Ոչ թե երկրայինները։ Հիմա եթե քո սիրտը երկրայինով է լցված, դու հնարավոր է հավատաս, բայց դու կերկմտես։ Ով որ այս լերանն ասի ինչ որ պետք է իր հետ լինի, լերան հետ ինչ որ լինի, ես գիտեք, պատմել եմ մի իրավիճակում, որ ես պատժեցի սատանային, որ ինքը ինձանից ինչ որ բաներ թալանել, մեքենայի հետ կապված հարցեր, որ ինքը պետք է հազարապատիկը վերադարձնի։ Ես գիտեմ, հասկանում եմ, որ կարայի ասեի, օրինակ 50 է պատիկը, լավ 100 է պատիկը, բայց արդեն ուշ է, ես ասել եմ 1000 պատիկը, արդեն ուշ է, նիկուդա նիձենիցա, ով որ այս լերանն ասի, ինչ ասի,
ինչ որ պետք է իր հետ լինի, ինչ որ ուզում ես իր հետ լինի։ Ոնց ցնդի քո առաջից, ոնց հեռանա քեզանից։ Ես ձեզ իշխանություն եմ տալիս խավարի եւ նրա ողջ զորության վրա։ Ոնց եք մտածում, իշխանություն ունեցողը կարա դատավճիռ կայացնի, նենց ոնց որ ուզում է։ Ես ասի հազարապատիկը։ Ով որ այս լեռանն ասի վերկաց եւ ծովը ընկիր եւ իր սրտում չերկմտի։ Սրտում չերկմտել, ես սենց ասեմ, հնարավոր չի դու սրտումդ երկմտես, եթե քո սիրտը լցված է, սրա տեղատար է քո սրտում։ Եթե Աստծո խոսքով է լցված քո սիրտը, որովհետեւ դու դա ես։ Դու նայես ինչով լցված ես, եւ դու խոսում ես նա ինչով լցված ես։ Եվ երբ որ դու քո էությունից խոսում ես, սա երևում է։ Երբ որ դու անհավատության խոսքեր ես խոսում, սա երևում է։ Երբ որ դու հավատքի խոսք ես խոսում, սա էլի երևում է։ Հիմա ինչով որ դու լցված ես, ինչով լցված է քո ներաշխարհը, սիրտը, դու դա էլ խոսում ես։ Եվ հնարավոր չի քո սրտում լցված լինի Աստծո խոսքը, Աստծո ամենաճշգրիտ խոսքը, Աստծո անխափան խոսքը, եւ դու երկմտես։ Դրա համար երկմտելու համար պետք չի լարվել, կամ չէ երկմտելու համար։ Պետք չի լարվել, պետք չի ներշնչել, պետք չի մեդիտացիայով զբաղվել։ Պետք է ուղղակի լցվել Աստծո խոսքով։ Երբ որ քո սիրտը լցված է խոսքով, չէ, լցված է խոսքով։ Գիտեք, ինքնանպատակ չի, որ մենք կարդում ենք, մենք աղոթում ենք, մենք լսում ենք, մենք շփվում, հաղորդակցում ենք։ Պողոս առաքյալն ասում է, մեկտեղ հավաքվելը մի թողեք, ինչպես ցավոք սրտի ոմանց սովորություն է։ Ինչի համար։ Գիտես թեորիապես իմանալ, որ դու փրկված ես, որ դու որդի ես, այդքան չափեցիր, այդքանով է քեզ կչափվի։ Հա դու փրկված ես, հա դու որդի ես։ Բայց դու գնա կողքից նայի, տես ինչ անելու Սուրբ Հոգին իմ միջոցով էս երկրի վրա։ Ես մի քիչ չարաճճի նախանձախնդիր եմ, որ ես լինեմ այդ ծառայության կենտրոնում։ Թույլ տուր ասեմ, քո հետ միասին։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլուխ շուտով վերջացնում եմ։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլուխ։ Ինչքան հրաշալի է մեր Տերը։ Այո, իմ սիրտը լցված է նրա փառքի լիությամբ, իմ սիրտը լցված է շնորհակալությամբ։ Ալելույա։ Ես քեֆ եմ անում, ես ցնծում եմ, Սաղմոս 23-ն ասում է Տեր, դու իմ համար իմ թշնամիների դիմաց սեղան ես պատրաստում, դու իմ գլուխն օծում ես յուղով եւ իմ բաժակը խիստ լիքն է, գիտես, թշնամին կապ չունի ինչ հնարքներ ունի քո դեմ, թշնամին կապ չունի ինչ ճանապարհներով է կապ քո դեմ, ինչեր է ծրագրել ու նախաձեռնել, հարցը այն է, որ Տերը քո համար սեղան է պատրաստում եւ Պողոս առաքյալն ասում է Նստենք այդ սեղանի շուրջը, օգտվենք այդ սեղանից, սեղանը իմ եւ քո համար է պատրաստված, սեղանը շների համար չի, եթե մի ժամանակ մենք այդ կարգավիճակում էինք այն կնոջ նման, հիմա Հիսուսի միջոցով մենք դարձանք այն որդիները, այն տերերը, ում համար պատրաստված է այդ սեղանը, եւ երբ որ դու այդ սեղանի շուրջ ես, դու օգտվում ես սեփականատիրոջ իրավունքով, դու այդ սեղանից օգտվում ես իշխանությունով, դու այդ սեղանից օգտվում ես ազատորեն վայելում ես եւ դու փշրանքներ չես մուրում։ Երկրորդ Կորինթացիների թուղթ 4-րդ գլուխ 8-ից 10-րդ խոսքերը։ Հիմա նայեք, Երկրորդ Կորինթացիների թուղթ 4-րդ գլուխ 8-ից 10-ը։ Ամեն բանի մեջ նեղված ենք, բայց ճնշված չենք։ Կարոտ ենք, բայց չենք տարակուսել։ Հալածված, բայց երեսից չընկած։ Վայր ընկած, բայց չկորած։ Ամեն ժամանակ Հիսուսի մեռնելը մեր մարմնում կրում ենք, որ Հիսուսի կյանքն էլ մեր մարմնում հայտնվի։ Եվ տեսեք ինչ ասում 13-րդ խոսքը, բայց միևնույն հավատքի հոգին ունենալով, ինչպես գրված է, հավատացի եւ նրա համար խոսեցի։ Մենք էլ հավատում ենք եւ սրա համար էլ խոսում ենք։ Նայեք, Պողոս առաքյալը իր շատ կարճ երկրի վրա տևած շատ կարճատև ծառայության ընթացքում եւ խիտ գրաֆիկով ծառայության ընթացքում բազմիցս բանտարկվել է, բազմիցս ծեծվել է, բազմիցս հալածվել է եւ այս խիտ գրաֆիկից ելնելով
Ասում է ամեն բանի մեջ նեղված ենք, բայց չենք ճնշված։ Ինչի միջով որ անցել ապրել է, ինքը պատմում է, այո, մենք անցել ենք, բայց իրա падգամը այն նախորդը չէր, բայցից առաջ չի, բայցից հետոն է։ Ամեն բանի մեջ նեղված ենք, այսինքն կարող ասենք թեև նեղվել ենք, թեև նեղված ենք, բայց ճնշված չենք։ Կարոտ ենք, բայց չենք տարակուսել, հալածված, բայց երեսից չընկած։ Մեկ այլ տեղ ինքը ասում է, ինչպես աղքատներ, բայց շատերին հարստացնողներ, ինչպես ընկածներ, բայց կանգնածներ, ինչպես երեսից թողվածներ, բայց գտնվածներ։ Պողոս առաքյալը խոսում է հավատքի խոսքը, անգամ այս իրավիճակներով անցնելուց ինքը խոսում է հավատքը, ինքը խոսում է այն ինչ որ ասում է Աստծո խոսքը իր մասին, ինքը խոսում է հավատքի խոսք եւ դրա համար 13-րդ գլխում ասում է 13-րդ խոսքում, բայց միևնույն հավատքի հոգին ունենալով, այն խոսքերը որ ես խոսեցի, հոգի են եւ կյանք։ Հավատքի հոգին ունենալով, ինչպես գրված է, հավատացի եւ նրա համար խոսեցի։ Մենք էլ ինչ ենք անում, հավատում ենք, սրա համար էլ խոսում ենք։ Ես ասեմ, չգիտեմ ով էստեղը ոնց է մեկնում, բայց ես ասում եմ, անկախ նրանից Պողոս առաքյալ թեև այս բաների մեջով էլ անցնում էր, բայց խոսում էր հավատքի խոսքը։ Այս իրավիճակները չփոխեցին Պողոսի հավատքը։ Որտեվ Պողոսի հավատքը մարդկային տրամաբանության վրա հենված հավատք չէր։ Հենված էր Աստծո խոսքի վրա։ Ինչպես աղքատներ, բայց շատերին հարստացնողներ։ Այս էր Պողոսի հավատքը։ Սիրելիներ, 3-րդ Թագավորաց գրքում ես ինչ եմ խոսում խոսքի մասին։ Սովորենք սանձել մեր լեզուն եւ սովորենք արձակել մեր լեզուն։ Սովորենք չխոսալ բաներ, որ պետք չի խոսալ, որտեղ մենք հաճախ ուզում ենք մի բան կառուցենք, բայց մենք մի քար դնում ենք, 3 հատը քանդում, 4 հատ դնում ենք, նորից 2 հատը գցում։ Հասկանում եք, սա շինարարության նման է։ Երբ որ դու խոսում ես հավատքի խոսք, ուրեմն խոսա հավատքի խոսքը եւ վերջ։ Էլ անհավատության խոսք չխոսաս։ Որ քո արածը չքանդես։ 3-րդ Թագավորացում Եղիայի խոսքով ինչ եղավ։ Երաշտ եղավ։ Ոնց եղավ այդ երաշտը։ Եղիան ասեց։ Դա ասեց, մինչև ես չասեմ, անձրև չի գալու։ Ու հետո ասեց, նորից անձրև եկավ։ Ինչ եղավ։ Ասեց Եղիայի խոսքով, կրակ իջավ երկնքից։ Նոր կտակարանում, լավ, Հեսուն ասեց, Հեսու խոսքով արևն ու լուսինը կանգնեց։ Ոնց կանգնեց, երբ որ ասեց, երբ որ խոսքով։ Լավ նոր կտակարանում, Գործք առաքելուց 3-րդ գլխում է դա գրված։ Պետրոսը ասեց, արծաթ եւ ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ քեզ կտամ։ Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով վեր կաց ու քայլի։ Ինչը տվեց Պետրոսը։ Խոսքը, խոսած։ Արծաթ ու ոսկի չունեմ, բայց դա պետք էլ չէր։ Արծաթն ու ոսկին չէր կարա քայլացներ այդ խեղճ ու կրակին։ Արծաթն ու ոսկին մենք մեկ-մեկ ֆիքսվում ենք նյութականի վրա, բայց դա չի որ մեզ պետք է։ Մենք ավելին ունենք որ մեզ պետք է։ Եվ մենք ունենք դա։ Մենք հավատքի խոսքը ունենք, քո սրտում է եւ քո բերանի, եւ քո լեզվի վրա է։ Արծաթ եւ ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ, քեզ եմ տալիս, վեր կաց ու քայլի։ Ինչ արեցին Սեդրակ, Միսակ, Աբեդնագովը, ինչ կնետվեին կրակով բորբոքված հնոց, նրանք խոսացին Աստծո խոսք, նրանք ասեցին. լսեք, այդ արձանին չենք պաշտելու, երկրպագություն չենք անելու, մեր Աստված էլ կարող է մեզ ազատի։ Ու գնացին։ Հասկանում եք խոսքը, ինչ ես դու խոսում, ինչ ես դու ասում։ Գուցե քո առաջ հիմա բորբոքված այտենց մի հատ կրակի հնոց կա, գուցե դու տեսնում ես վտանգը մոտալուտ է, սա ուղղակի շնչում է, դու զգում ես դրա շունչը քո ականջի տակ, բայց ինչ ես դու խոսում, ինչ ես դու ասում։ Ես ասում եմ թեև թզեն ինչը ծաղկի, բայց ես Տիրոջը պիտի հուսամ, Տիրոջով պիտի ցնծամ, թեև կտրվի ոչխարը փարախից, իմ Աստծուն պիտի հուսամ։ Հնարավոր է թզեն ինչ ծաղկի, հնարավոր է, բայց հնարավոր է ես չհուսամ Աստծուն, այլևս ոչ։ Ես ասում եմ թեև թզեն ինչը ծաղկի, թեև կտրվի ոչխարը փարախից, թեև արջար չլինի գոմերում, թեև որդեր իրանց արդյունքը ստեն, բայց ես Աստծով պիտի ցնծամ, ինչու, որտեվ իմ ցնծությունը պայմանավորված չի ոչխարով, արջարով, խաղողով, թզով։
Իմ ուրախությունը պայմանավորված է նրանով, նրա անունով, նրա անվան մեջ է իմ ուրախությունը, իմ կյանքը պահված է Քրիստոսի մեջ, այն կյանքը, որի կարիքը ես ունեմ այս երկրի վրա, դա կա եւ դա պահված է Քրիստոսի մեջ ինձ համար։ Ինչ ես դու խոսում, ինչ եմ ես խոսում։ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, եւ հայտնվում եւ դավանում։ Եվ խոսում ես, եւ դավանում ես։ Ամեն, հալելույա։ Եբրայեցիների 13-15 մի հատ էլ կարդամ ու վсё։ Եբրայեցիների 13 ես անպայման ուզում եմ դրանով եզրափակեմ պատգամս 15-րդ խոսքը։ Ստեղ խոսում է Հիսուսի մասին 13-րդ գլուխ նորից 15 խոսքը։ Ուստի նրա ձեռքով Հիսուսի ամեն ժամանակ Աստծուն օրհնության պատարակ մատուցան են։ Կողքին տասը ամեն ժամանակ Աստծուն օրհնության պատարակ մատուցան են։ Դու գոնե խաբար ես, ես ինչերով եմ ասում։ Դա հեշտ ես, հա, խոսում։ Հա, տենց հեշտ եմ խոսում։ Ամեն ժամանակ Աստծուն օրհնության պատարակ մատուցան ենք։ Հիմա էլ, հա, հիմա էլ։ Այս իրավիճակում էլ, այս իրավիճակում էլ, ռազմաքաղաքական այս իրավիճակում էլ, այո։ Քաղաքական այս ճգնաժամի վաղտել, այո։ Իմ անձնական իրավիճակով էլ, այո։ Իմ դժվարությունների, տկարությունների սքի մեջ էլ, այո։ Ամեն ժամանակ Աստծուն օրհնության պատարակ մատուցանենք։ Ինչ անենք? Մատուցանենք։ Օրհնության պատարակ, օրհնության զոհ, պատարակ մատուցանենք։ Այսինքն նրա անունը դավանող, հիշենք այս անունը, հիշենք սա այն անունն է, որի առաջ պիտի կրկնվի ամեն ծունկ։ Մի օր չէ, հետո չէ, Արմագեդոնի վաղտ չէ, միշտ նրա առաջ պիտի կրկնվի թշնամին թեև մեկ ճանապարհով գա, 7-ով պիտի փախչի, երբ որ թշնամին հեղեղի պես գալիս է, Տիրոջ հոգին դրոշ է բարձրացնում նրա դիմաց։ Նրա անվանը, այդ անունն է, որ շատ բարձր է, որ շատ մեծ է, որ վեր է բոլոր անուններից, որ վեր է բոլոր հեղինակություններից, այդ անվանը պիտի կրկնվի ամեն ծունկ։ Եվ այդ օրհնության պատարակը որն է? Նրա անունը, այդ անունը դավանող շրթունքների, ասա իմ պտուղը, շրթունքների քո պտուղը,